Շնորհավոր Սուրբ Ծնունդ եւ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ մեզ եւ ձեզ մեծ աւետիս, որպես բարեմաղթանք ուղղակի, քանի որ այսօր Սուրբ Ծննդյան տոնն է, հատկապես Աստծո օրհնության համար մենք աղոթենք ու հույս ունենանք, որ Աստծո աջը պահապան կլինի մեր ժողովրդին, մեր հայրենիքին եւ ամենայն բարիք կլինի բոլորիս օջախներին։ Պարոն Բեքրյան, այստեղ կայանալիք պատարագի հետ զուգահեռ նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում է պատարագ տեղի ունենում, որին մասնակցում է նաև Նիկոլ Փաշինյանը, եւ ըստ էության նրա պահանջի համաձայն վեհափառի անունն այնտեղ կզեղչվի։ Դրանից հետո էլ ուխտերթ կկազմակերպվի էլի Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Ընդհանրապես եկեղեցու շուրջ ստեղծված այս իրավիճակը, այսօր տեղի ունեցողն ինչպես եք գնահատում։ Հակասահմանադրական, հակականոնական եւ հակաբարոյական եւ հակազգային։ Իսկ Նիկոլ Փաշինյանի եւ 10 եպիսկոպոսների հայտարարության մասով ինչ կասեք։ Մենք տեսանք անգամ նոր հայտարարություն են ստորագրել։ Ինչի մասին է սա խոսում։ Նաև Վրթանես Սրբազանը ու ինչ նորություն կա ձեր խնդրանքից, որովհետև արցախահայերը դիմել էին վեհափառ հայրապետին, խնդրելով Արցախի թեմի համար նոր առաջնորդ նշանակել։ Ես իմ դիրքորոշումը հրապարակային արտահայտել եմ անհատապես էլ, հայտարարությամբ էլ, որը մարդու իրավունքների պաշտպաններով Արցախի եւ հասարակական կազմակերպություններով ստորագրել էինք, եւ հստակ է իմ դիրքորոշումը եւ ընդհանրապես գործընթացի վերաբերյալ իշխանությունների կողմից եկեղեցու դեմ տեղի ունեցող ապօրինի ոտնձգությունների եւ Վրթանես Սրբազանի գործողությունների վերաբերյալ, իսկ մեր դիմումից դեռևս նորություն չկա։ Ես հույս ունեմ, որ վեհափառ հայրապետը համապատասխան որոշումները կկայացնի։ Իհարկե, դրան զուգահեռ պետք է նաև շատ թափանցիկ եւ արդյունավետ գործընթաց լինի եկեղեցում եղած խնդիրները կամ բարձրաձայնված տարբեր հարցերը վերհանվեն եւ հասցեագրվեն, որպեսզի որևէ ձևով որևէ մեկը եւ հատկապես իշխանությունները չփորձեն նմանատիպ հարցերը շահարկել, բայց այդ հարցերը պետք է եկեղեցու ներսում լուծվեն։ Պարոն Բեգլարյան, նայեցեք, այս ընթացքում Տեր Վրթանեսի հետ խոսակցություն ունեցել եք, հնարավորություն ունեցել եք շփվելու։ Ոչ, ես չեմ ունեցել, տարբեր ընկերներ եւ գործընկերներ ունեցել են։ Ես կարծում եմ, որ ի սկզբանե առաջին օրերին հույս ունեի, որ դարձի կգա, այսպես ասեմ, բայց հետագա իր հայտարարություններից ու գործողություններից հետո ես արդեն այդ համոզմունքը ունեմ, որ տատասկոտ ճանապարհը շարունակում է։